Միջազգային մամուլը շարունակում է անդրադառնալ հայ-ադրբեջանական սահմանային լարվածությանը։ Ամերիկյան հեղինակավոր Associated Press պարբերականը գրում է, որ վերջին օրերին տեղի ունեցող բախումներն ամենալուրջն են 2016 թվականի քառորյա մարտերից հետո։ Հոդվածում մեջբերվում է Հայաստանի պաշտպանության նախարարության խոսնակ Շուշան Ստեփանյանի խոսքն այն մասին, որ ադրբեջանցի զինվորականները քաղաքացիական անձանց օգտագործում են որպես վահան, հրետանի տեղակայելով սահմանից 10 կիլոմետր հեռավորությամբ գտնվող Դոնդար Ղուշչու գյուղի մոտակայքում։ Այս թեմային անդրադարձել են նաև հեղինակավոր New York Times, Washington Post պարբերականները։ Հայաստանի արտգործնախարարը հեռախոսազրույց է ունեցել Իրանի գործընկերոջ հետ։ Զորաբ Մնացականյանը Մոհամմադ Ջավադ Զարիֆին է ներկայացրել Բաքվի կողմից ուժի կիրառման հետևանքով հայ-ադրբեջանական սահմանի հյուսիսարևելյան հատվածում ստեղծված իրավիճակը։ Երկուստեք ընդգծվել է տարածաշրջանային անվտանգության և կայունության պահպանման հակամարտությունները բացառապես խաղաղ ճանապարհով կարգավորելու անհրաժեշտությունը։ Եվրոպայում անվտանգության և համագործակցության կազմակերպության գործող նախագահ, Ալբանիայի վարչապետ և Եվրոպայի ու արտաքին գործերի նախարար Էդի Ռաման կոչ է արել անհապաղ վերադարձնել հրադադարի ռեժիմը հայ-ադրբեջանական սահմանի երկայնքով։ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների և գործող նախագահի անձնական ներկայացուցիչ դեսպան Անջեյ Կասպրշիկը կողմերի հետ սերտ կապի մեջ են իրավիճակը կայունության վերադարձնելու ձգտման հարցում։ Մենք բոլորս պետք է ամեն ինչ անենք, որպեսզի նվազեցնենք հակամարտության ազդեցությունը մարդկային կյանքի վրա և հնարավորինս արագ վերսկսենք առարկայական բանակցությունները։ Երևանի և Բաքվի միջև ուղիղ երկխոսության վերականգնման հույս է հայտնել նաև Բելարուսը։ Արտգործնախարարության տարածած հայտարարությունում նշվում է, որ բոլոր հակամարտությունները պետք է լուծվեն բացառապես խաղաղ ճանապարհով, իսկ ուժի կիրառումը կարող է միայն խորացնել իրավիճակը։ Միացյալ Թագավորությունը կոչ է արել դադարեցնել հայ-ադրբեջանական սահմանին հրադադարի ռեժիմի խախտումները։ Հայտարարել է Թագավորության արտաքին գործերի և համագործակցության նախարարությունը։ Բրիտանիայի արտգործնախարարությունը երկու կողմերին կոչ է անում զսպվածություն ցուցաբերել և ձեռնպահ մնալ հռետորաբանությունից, որը կարող է էլ ավելի մեծացնել լարվածությունը։ Մեծ Բրիտանիան վերահաստատել է աջակցությունը բանակցային գործընթացին ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների աջակցությամբ, որն ուղղված է Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորման ապահովմանը։ Արձագանք կա նաև Կիպրոսից։ Կիպրոսի արտգործնախարար Նիկոս Խրիստոդուլիդեսը դատապարտել է Հայաստանի նկատմամբ ադրբեջանական ագրեսիան Հայաստանի արտգործնախարար Զորաբ Մնացականյանի հետ հեռախոսազրույցի ընթացքում։ Իսկ Կիպրոսի խորհրդարանի նախագահը Թվիտերում գրել է, որ անհանգստացած են հայ-ադրբեջանական սահմանին տեղի ունեցող զարգացումներով և բախումներով։ Դեմիտրիս Սիլուրիսի խոսքով իրենք սատարում են հայ ժողովրդին, հուսով են հակամարտությունը կկարգավորվի բացառապես խաղաղ բանակցությունների միջոցով։ Վարդան Վարդանյան, Լուրեր։